Համադրության փոփոխման անհրաժեշտություն տեսնում եմ եւ դրա մասին զանազան խոստումներ են եղել, որովհետեւ այս ներկա սահմանադրությունը հենց դիպուկ բնորոշմամբ Սևսար 20-ի հակով կարած է եղել եւ իր մեջ մենք տեսանք նաեւ նախորդ տարվա ընթացքում հակասություններ ունի։ Հիմա հարցն այն է, թե այդ փոփոխությունը ինչ խորության պիտի լինի։ Ես կարծում եմ ընդհանրապես նոր սահմանադրություն պետք է ընդունել, ինչքան լասեն, որ ամեն տարի սահմանադրություն չեն փոխում, պետք է փոխել, որովհետեւ այս սահմանադրությունը եւ իր ձևով հարմար չի։ Ինչու ես ընդհանրապես գտնում եմ, որ շատ հարցով լինելով Լևոն Տեր-Պետրոսյանի հետ ոչ համաձայն, բայց գտնում եմ տվյալ դեպքում, որ այո, պետք է վերադառնան այդ կիսանախագահականին, այսինքն ժողովուրդը պիտի ընտրության հնարավորություն ունենա, այսինքն ինքը երկու ընտրություն պիտի կատարի՝ նախագահ որպես գործադիր իշխանության ղեկավար եւ օրենսդիր խորհրդարանական ընտրություններ, որովհետեւ այս երկու ուժային կենտրոնները կարողանան իրար հակակշռել, իրար վերահսկել։ Այս ուղիճակով մենք ինչ ունենք, այս սահմանադրությունը։ Այստեղ ըստ էության անձնակենտրոն, միակենտրոն համակարգ է ստեղծում։ Այսինքն այն քաղաքական ուժը, որը խորհրդարանում մեծամասնությունն է ձևավորում, այսինքն օրենսդիր իշխանությունը, այդտեղից է լացանցվում գործադիր իշխանությունը եւ հաշվի առնելով մեր ավանդույթները հայկական արևելյան, որտեղ այսպես չի, որ նույն կուսակցության կամ շրջանակի ժողովուրդը կարողանա ազատորեն քննարկել, քննադատել սեփական կուսակցությանը, մենք եւ դա տեսանք այս քարտաժամկետ աշխատանքի դեպքում խորհրդարանի նույն կառավարության ծրագիր ընդունելու պահին, հետեւաբար այո, գտնում եմ, որ դրա անհրաժեշտությունը կա նոր սահմանադրության, պարզապես դրան կարծում եմ գոնե մի կես տարի պիտի նախորդի լուրջ քննարկումներ լավագույն ձևը գտնելու համար և տեսակետների բախում լինի։